Ամիսներ առաջ մեկ միտք արտահայտեցիք ձեր ասուլիսներից մեկում, որ Հայաստանը պետք է սահմանափակվի 29800 քառակուսի կիլոմետրով, եւ այդ միտքը քարոզչություն, իշխանական քարոզչամեքենան շարունակ շահարկում է։ Ի վերջո, ինչ էիք ուզում, ինչն էր նպատակը, ինչ միտք էիք ուզում արտահայտել եւ ինչ էր դա նշանակում։ Այդ նույն ասուլիսի ժամանակ նաև տվել եմ այդ բացատրությունը, որ խոսքը չի գնում ինչ-որ հարևանների հողերի վրա աջ դնելու մասին, խոսքը գնում է մեր ներուժի մասին, որ Հայաստանում ապրում է 3 միլիոն հայ, դրսում կրկնակի ավել, եւ այսպես շարունակ եկեղեցին, մեր ընդհանրապես լոբիստական հնարավորությունը, եւ եթե չեմ սխալվում, այն ժամանակ ասացի նաև, որ փոքր երկիր, բանաձև է առաջարկել, փոքր երկիր, մեծ խաղացող, եւ օրինակներ են բերել տարբեր պետությունների։ Սա էր ընդամենը, իսկ այն ինչ անում է, գիտեմ, դա եղել է, ինձ ասացին, եղել է հանրային հեռուստատեսությունում, դա վաղուց հեռուստատեսություն հանրային չի, ուղղակի ԿՊ-ի քարոզչամեքենան է, եթե օբյեկտիվ գնահատենք այն ինչ կա։ Ասում են, դա տարածքային նկրտում է, այդպես են նրանք, հա, մեկնաբանում ձեր այդ արտահայտությունը, ասում են, դա լեգիտիմացնում է Հայաստանի վրա հետագա հարձակումները։ Հերթական ստախոսությունն է, հետո իրենք շեֆից ինչ պիտի սովորեն, դասական ստախոսություն։